Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Մենտալիտետային փոփոխություններ են մտցնում մեր հասարակության մեջ։ Ասենք, հիմա արդեն, այսպես ասեմ, ամոթ չէ ընտրակաշարք ուզել։ Օրինակ, ինձ շատ ծանոթ, շատ ծանոթների շատերը, ովքեր որ առաջադրված էին ռեյտինգայինով, հենց այն մարդիկ, ովքեր որ ասենք որոշակի հնարավորություն ունեն, իրենք զարմացած էին, նույնիսկ պատմում էին, որ մարդիկ իրենք են գալիս իրենց շտաբ և ասում են, իսկ եք եք մեզ ընտրակաշարք տալու, այսինքն դա դարել է նորմա, կյանքի նորմա, եթե դա առաջ ասենք հասարակական, ինչ-որ հասարակության մեջ կարող է իզգոյ լիներ, դա ամոթ էր ընդհանրապես, ինչ-որ չգրված օրենքներ կային, հիմա ցավոք սրտի շատ ամեն ընտրությունով շատ ավելի շատ մարդիկ են ընգրկվում այդ բանի մեջ, դե որովհետև համակարգը այդպես ձևավորված է, դե ես դրա համար համակարգը ձևավորող բաներից մեկը, գործիքներից մեկը համարում եմ այս ընտրակարգը, որտեղ կա ռեյտինգային համակարգ, այս ընտրությունները իհարկե հակի, ոչ թե հակի, նույնիսկ ասեն Լևոն Տեր-Պետրոսյանի այն ամենայնիվ քաղաքական ֆիասկոն է իր գաղափարախոսության, իր մոտեցման, ոչ թե գաղափարախոսության, Ղարաբաղի հարցում իր մոտեցման, դեպի երկրորդ անգամ արդեն նույն հարցով, նույն թեմայով ֆիասկոն է, այո, դա փաստ է, նույնիսկ միայնակ հանրապետական կուսակցությունը այն բոնուսային այն տոկոսներով, որոնք կգումարվեն այն չխաղարկված տոկոսներով, տոկոսներից արդեն դե յուրե կունենա քաղաքական կայուն մեծամասնություն և իր որոշելիքն է դառնում ֆորմալ առումով, արդյոք իրեն պետք է կոալիցիա։ Կարծում եմ Ծառուկյան դաշինքը դժվար թե գնա որևէ ետընտրական թեկուս պարլամենտական կոալիցիայի ելքի հետ, քանի որ ես կարծում եմ կան քաղաքական ինչ-որ պայմանավորվածություններ, և բացի դրանից ես կարծում եմ ելքը իրեն, ելքը չէ, Ծառուկյան դաշինքը իրեն իր վարկագծով միշտ ցույց է տվել, որ ինքը այլ քաշային, այսպես ասած, կատեգորիայում է։ Ընտրողների այն մասը, որը քաղաքական ընտրություն է կատարում, ասես, ես արդյոք այդ հատվածը մեծ է ընտրողների շրջանում, որ իսկապես քաղաքական ընտրություն է կատարում։ Հաղորդման ամբողջական տարբերակը հասանելի է միայն բաժանորդներին։ Բաժանորդագրության գործընթացը ձեզանից վարկյաններ է խլելու։ Եթե հիմա մեր կայքում եք լրատվական.am-ում, ապա պարզապես սեղմեք բաժանորդագրվել կոճակը վերին աջ անկյունում։ Եթե YouTube-ում եք, մտեք խնդրեմ լրատվական.am/subscribe page-ը։ Հղումը այս տեսանյութի տակ է նկարագրության մեջ։ Տարբերակ առաջին։ Ընտրեք 1 ամսվա, կես տարվա կամ 1 տարվա բաժանորդագրությունը, ապա սեղմեք բաժանորդագրվել կոճակը։ Համակարգը կխնդրի ձեզ ներկայանալ։ Լրացրեք ձեր անունը կամ որևէ ծածկանուն, մուտքագրեք ձեր էլեկտրոնային հասցեն և մի գաղտնաբար հորինեք ձեզ համար։ Հաստատեք, որ ծանոթացել եք բաժանորդագրության պայմաններին և սեղմեք գրանցվել կոճակը։ Համակարգը ձեր իմեյլին փոքրիկ նամակ կուղարկի։ Բացեք այն և սեղմեք նամակի միջի հղումը, որը կվերադարձնի ձեզ մեր կայք, ապա սեղմեք շարունակել բաժանորդագրությունը կոճակը։ Համակարգը կտեղափոխի ձեզ էլեկտրոնային քարտային փոխանցումների տիրույթ, որտեղ ձեր քարտից փոխանցեք համապատասխան վճարումը, ճիշտ նույնքերպ, ինչպես էլեկտրոնային այլ գնումների դեպքում։ Եվ բարի դիտում և ունկնդրում։ Տարբերակ 2. Եթե բանկային քարտն օգտագործել չեք ուզում, e-banking-ով կամ ձեր մոտակա բանկից փոխանցեք գումար նահա այս բանկային հաշվին։ 1 ամսվա համար 990, կես տարվա համար 5500, 1 տարվա համար 8800 դրամ։ Սքրինշոթ արեք e-banking-ի վճարման անդորագիրը, լուսանկարեք կամ սքանարեք բանկային չեկը, ընտրեք այդ JPEG ֆայլը բրաուզերի միջոցով, ապա սեղմեք ներբեռնել կոճակը։ Այստեղ էլ համակարգը կխնդրի ձեզ գրանցվել անուն, ազգանուն, իմեյլ, որևէ գաղտնաբար և այլն, ու 24 ժամվա ընթացքում ձեր իմեյլին կուղարկի բաժանորդագրության ակտիվացման կոդը։ Տարբերակ 3. 24 ժամվա ընթացքում բաժանորդագրության կոդ ստանալու համար կարող եք նաև պարզապես ուղարկել փոխանցման JPEG-ը support@lratvakan.am հասցեով։ Տարբերակ 4. Լրատվական ռադիոյի մուլտիմեդիա հարթակի բաժանորդագրային քարտերը վաճառվում են Հայփոստի Երևան քաղաքի բոլոր բաժանմունքներում։ Մտնում ենք լրատվական.am, սեղմում բաժանորդագրվել կոճակը, քարտի վրա զտեղված կոդը մուտքագրում ահա այստեղ, ապա սեղմում ակտիվացնել կոճակը։ Տարբերակ 5. Եթե Հայաստանի Հանրապետության տարածքում եք, կարող եք օգտվել մեկօրյա SMS Express բաժանորդագրությունից։ Ուղարկեք 1065 թիվը 2500 համարով և ձեր համարին ստացեք պատասխան SMS-ը մեկօրյա բաժանորդագրության կոդով։ 1 SMS-ի արժեքը 220 դրամ է։ Ինչ են ստանում հայկական առաջին վճարովի լրատվամիջոցի բաժանորդները։
Որակյալ տարբերվող իրապես ազատ եւ անկողմնակալ մեդիա կոնտենտ, որն արտադրվում է հենց իրենց ֆինանսական օժանդակությամբ։ Ուստի զերծ է քաղաքական ու տնտեսական շահեր ներկայացնող զանազան խմբերի ազդեցությունից։ Ստանում է այդ կոնտենտը իր ուզած ժամին եւ իր ուզած ձևաչափով սպառելու հնարավորություն՝ դիտելու HD որակով, լսելու այն կամ ներբեռնելու աուդիո տարբերակները։ Եթե դեռ չունեք մեր մոբայլ հավելվածներն, ապա անպայման ներբեռնեք դրանք։ Համեցեք leratvakan.am/app և Android-ի և iOS-ի հողումներն այնտեղ են։ Եթե ինչ-որ բան բաց ենք թողել կամ բաժանորդագրվելուց առաջ լրացուցիչ հարցեր ունեք, զանգահարեք 011-28-00-00 հեռախոսահամարով։ Եթե Հայաստանում չեք, +374-11-28-28-00-00։ Վստահ եղեք, որ մեզ որևէ բան այդքան չի ուրախացնում, որքան ներկա և ապագա մեր բաժանորդների հետ շփումը։ Մենք միանգամայն հասկանում ենք, որ բաժանորդագրային վճարովի լրատվամիջոցի գաղափարը մեր երկրի համար մի փոքր նոր և անսովոր է, բայց եւ այնպես վստահ ենք, որ մենք իբրև ազգ ու հասարակություն այնքան հասուն ենք, որ լիովին դիտակցում ենք դրա անհրաժեշտությունը։ Իսկ հիմա մենք պատրաստվում ենք ձեր ժամանակից եւս մի քանի րոպե խնդրել, որպեսզի վերջնականապես կարողանանք բացատրել, թե ինչու ենք ընտրել հենց այս մոդելը։ Օրվա ընթացքում մենք տերաբայտերով ինֆորմացիա ենք սպառում։ Բացարձակապես անվճար։ Իսկ երբևէ մտածել եք, թե ով է վճարում ձեր դիտաց և ունկնդրած հաղորդումների կամ ընթերցած հոդվածների համար։ Չէ՞ որ ցանկացած բան առավել ևս ինֆորմացիան գին ունի։ Կան գովազդատուներ, որոնք իրենց սփխապրանքը գովազդելով ոչ ողակյորեն վճարում են իրենց քաղաքական նպատակներ տեղ հասնելու համար։ Դա միշտ եղել է, մունետիկին աշխատավարձ տվողը ինքն էլ իր կարծիքը և կամքը թելադրում է հասարակությանը։ Այսօր ձեր փոխարեն վճարում են խոշոր գովազդատուները, մեծ բիզնեսը, որը մեր երկրում հաճախ նույն ինքը մեծ քաղաքականությունն է։ Դե լրատվամիջոցների մի մասն էլ, ինչպես գիտեք, հենց այդ նույն մարդկանց էլ պատկանում է։ Ձեր դիտաց ունկնդրած ընթերցած մեդիա կոնտենտի համար վճարողների առնվազն մի մասին դուք անգամ երթուղայինում ձեր տեղը ստանալ թույլ չեք տա։ Եթե կա մի խոշոր գովազդատու կամ մի խոշոր քաղաքական կառույց, գործիչ, որը հիմնական ֆինանսավորողն է, ապա բնականաբար նա պետք է թելադրի իր ճշմարտությունը, ով վճարում է, նայել պատվիրում է։ Բայց սա ճշմարտության միայն մի մասն է, որովհետև այն ընթացքում, երբ դուք ուշադրությամբ սպառում եք առանց արգուվաճարկի բացարձակապես անվճար ձեզ ասած պրոդուկտը, հենց այդ պահին իրականում արգուվաճարկ է տեղի ունենում։ Դուք իհարկե ոչինչ չեք գնում, գնում են ձեզ, որովհետև գովազդային բիզնես մոդելով գործող մեդիայի վաճառած ապրանքը լսարանն է, մարդիկ։ Օրինակ, X հեռարձակողը Y գովազդատուին Z գնով վաճառում է A քանակությամբ կին, B քանակությամբ տղամարդ, որոնց C% ունի բարձրագույն կրթություն, D% զբաղված է մասնավոր սեկտորում, իսկ Y% ասենք թոշակառուները։ Կարելի է իհարկե շարունակ դժգոհել լրատվամիջոցների որակից, բայց այս պարագայում բարձրաձայն արտահայտվելու ձեր իրավունքն էլ մի փոքր կասկածելի է։ Չէ՞ որ գնորդը դուք չեք, հակառակը ձեզ են գնում։ Գովազդ իր մեջ մի սպառնալիք ունի, նա քանակից է կախված։ Իսկ ակնհայտ է, որ բավականին դատարկաբան ֆիլմեր կարող է շատ ավելի մեծ քանակությամբ հանդիսատեսեր ունենան, քան լուրջ հաղորդումները, բայց սա չի նշանակում, որ պիտի անընդհատ ընթառաջ գնաս այդ քանակությանը և հաղորդումների որակը կցես։ Մի բան, որը ցավոք սրտի ավելի հաճախ նկատելի է։ Բայց սա էլ ամբողջ ճշմարտությունը չէ։ Իրականում ձեզ գնում են ձեր իսկ փողով։ Պետք է հասկանալ, որ գովազդատուն իր գրպանից չի տալիս այդ գովազդի գումարները։ Եվ նույնը վճարում է ընթերցողը, մարդը, որը այդ գովազդի գերին է դառնում։ Տան համար առևտուր անելիս խանութում թողած ասենք 10,000 դրամից մոտավորապես 1,500-ը լրատվամիջոցներինն է։ Արտադրողը կամ ներմուծողը այդ հավելավճարն ուղղակի գումարում է մեծածախ գնին, որպիսի հետո այդ գումարով X հեռարձակողից գնի Y կրթությամբ Z տարիքի A քանակությամբ կին և տղամարդ։ Սա է։ Մենք լրատվամիջոցներս ոչ թե լավը չենք, այլ ձերը չենք, որովհետև հենվում ենք մարդկանց ու կազմակերպությունների վրա, որոնց շահերը միշտ չէ, որ համընկնում են ձեր շահերի հետ։ Եթե հնարավոր լինել ստեղծել մոդել, երբ որ սպառող ուղղակիորեն կարողանար մասնակցել նաև ալիքի ուղղակի ֆինանսավորմանը, դա շատ ավելի արդար հարաբերություններ է ստեղծում։ Եվ արանքից դուրս է գալիս ինչ-որ մեկը, որը պարազիտություն է անում այդ համակարգի վրա։
Լրապական ռադիոն ուզում է լինել ձեր լրատվամիջոցը, որտեղ վաճառող ապրանք հաճախորդ համակարգում լսարանը ոչ թե ապրանքն է, այլ հաճախորդը։ Իմ հաղորդումները իրենց մեջ որոշակի քաղաքական երանգավորում ունեն։ Հետևաբար շատ կարևոր է ունենալ անկախ կարգավիճակ։ Անկախ կարգավիճակը տարբեր բաների վրա է խարսվում, որոնցից մեկը նաև ֆինանսական անկախությունն է։ Բնականաբար բաժանորդագրային ձևը դրա ուղիներից մեկն է։ Հասարակական կարծիք ուսումնասիրելու փոխարեն մենք ուսումնասիրելու ենք բաժանորդային վճարների կառուցվածքը եւ ծրագրային քաղաքականությանը վերաբերող հետեւություններն անելու ենք հենց այդ կառուցվածքից։ Գովազդային մոդելով աշխատող լրատվամիջոցի նպատակը գովազդատուին դուր գալն է։ Մենք ուզում ենք դուր գալ ձեզ։ Եվ դրանով իսկ ստեղծվում է ընտանիք, այսինքն համախումբ մարդկանց, որոնք կիսում են այդ լրատվամիջոցի գաղափարները։ Հասույթին 30%-ը ստանալու է ձեր դիտաց հաղորդման հեղինակը, որպիսի ուղի այն իր կարծիքով հասարակական ամենասուր խնդրի լուծմանը։ Ես նայեմ Հայաստանը, որը վաղն է գալու։ Մենք ուզում ենք լինել այդ վաղվա Հայաստանի իրապես հանրային լրատվամիջոցը։ Արժեքավոր կոնտենտ, ոսկե ազատության սկզբունքորեն նոր մակարդակի երաշխիքներ և հասարակական խնդիրների ուղղակի լուծում։ Դառնալ վաղվա լրատվամիջոցը առանց վաղվա օրվան սպասելու։